արդյելի բարեկամներ, հենց հիմա ուշագրավ սենսացիա։ Գնացին։ Թուրք-ադրբեջանական սցենարը չստացվեց, ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան դուրս չեն մնա ԼՂ քարկավորումից։ Մինսկի խմբում բանակցությունները կսկսվեն Սուրեն Սարգսյան։ Factor TV-ն զրուցել է միջազգայնագետ Ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար Սուրեն Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ինչպես կարող է Հայաստանը կապիտալիզացնել այս ճանաչումը։ Եթե Հայաստանի իշխանությունների քաղաքական օրակարգում կա հայոց ցեղասպանության միջազգային դատապարտումը, բնականաբար սա փայլուն հնարավորություն է եւ նախադեպ է, որเปզի Հայաստանի հանրապետությունը առաջ շարժվի այս ուղությամբ։ Եվ հաշվի առնելով Tier 1 գերտերության ճանաչումը, ակտիվ աշխատանք տան Մասնավորապես Իսրայելի ՆԱՏՕ-ի անդամ պետությունների եւ ըվրամիության անդամ պետությունների հետ, որเปզի նրանց ղեկավարները իրենց ամեն տարվա ապրիլ 24-յան ուղերձներում ներառեն հայոց ցեղասպանության դրույթը։ Սա կարծում եմ ամենակարևոր հայլերից մեկն է, որ մենք պետք է անենք, բայց դա պետք է անենք հենց հիմա, քանի այս թեման տաք է։ Գտնվում եմ միջազգային լրատվական հوسکերի ուշադրության կենտրոնում, քանի դեռ Այս թեմայի շուրջ քննարկումները չեն դադարում ոչ Հայաստանում, ոչ Թուրքիայում, ոչ ԱՄՆ-ում։ Թե դե Թուրքիայից, թե Հայաստանից բաշտոնյաները հարաբերությունները հաստատելու մասին են բարձրաձայնում, բայց մեր ցահմանը Փակաս Թուրքիան չի վերացնում շրջափակումը։ Կապնում, որ Հայաստանի հարաբերությունը պետք է ուժի դիրքերից սпарնալիկի կամ վտանգի ներքո չգնա Թուրքիայի հետ հարաբերության, այլ իրավահավասար հարաբերություն հաստատի։ Ցեղասպանության ճանաչումը Հայաստանին տալիս է горծիկ։ Թուրքիայի հետ հարաբերվելու արժանապատիվ եւ ոչ թե նվաստացած։ Միանշանակ, որովհետեւ ԱՄՆ-ն ֆիքսել է, որ Թուրքիան ցեղասպանություն իրականացրած պետություն է։ Թուրքերն էլ ցեղասպանություն իրականացրած ժողովուրդ են։ Սա արդեն մեր ձեռքում մեծ ճշմարան գործիկ է Թուրքիայի դեմ՝ կիրառելու, որเปզի գնանք այ ճանապարով ինչ ժամանակին Իսրայելը օրակոստի պարագայում։ Կա երկրորդը՝ հարաբերությունների կարգավորումը, այսինքն դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ դեսպանությունների սահմանների բացում եւ այս ամենը առանց նախապայմանների։ Սա էլ մեր օրակարգն է, որ 30 տարի երեք նախագահներն էլ առաջ են մղել։ Հիմա Հայաստանը որևէ ռազմավարություն ունի, որ ճանապարհով է գնում, բայց հաշվի առնելով մի շարք հայտարարություններ, Անվտանգության խորհրդի քարտուղարի Լենա Նազարյանի մակունցի ով Վաշինգտոնում շուտով դեսպաներնելու մենք գալիս ենք նրան, որ Հայաստանի հարաբերությունը ունի այդ դիրքավորումը, ունի տեսլական եւ եթե ունի, ապա ավելի շատ շդգման ճանապարհով են ուզում գնալ։ Այսինքն հաշտեցման։ Սա կարծում եմ սխալ քաղաքականություն է։ Հատկապես երբ Վաշինգտոնը քեզ քաղաքարտ է տվել որ ցանկացած պահի Թուրքիայի դեմ ճնշումներ գործադրելով շարժվես առաջ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հերախոսազրույցում պայմանավորվել են առաջիկա օրերին հայտարել Լեռնային Ղարաբաղի հartsով կոնկրետ նախաձեռնությունների մասին։ Ըստ Ֆիգարոյի նրանք պայմանավորվել են վերցնել Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը հասնելու ջանքերը։ Մինչեւ խմբի շրջանակում եւ առաջիկա օրերին այդ ուղությամբ կոնկրետ նախաձեռնություններ ձեռնարկել։ Կարող ենք ասել, որ ադրբեջանական սցենարը չի հաջողվում որներ ստեղծել ռուս-թուրքական ֆորմատ, որտեղ Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիան կը պայմանավորվեն Ադրբեջանը կը ճանշի Հայաստանի Հանրապետությունին եւ հոգուտ Ադրբեջանի իրավիճակը ստերծվի Արցախի հարցով։ Դա բնականաբար չստացվեց։ Այստեղ ինչ էր տեղի ունենում։ Եթե Մինսկի խումբը ձևափոխում ենք դուրս էին մնում Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, բայց Ֆրանսիան ներկայանում է ոչ միայն իր, այլ նաեւ Եվրոպական Միության կողմից։ Ըստ էության կստացվեր Եվրամիությունն է դուրս գալիս այս պրոցեսից։ Իսկ դա երկարանում շատ բարթ է, եթե նույնիսկ Թուրքիան եւ Ադրբեջանը շատ են դա ուզում։ Ես կարծում եմ, որ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում բանակցույները սկսվելու են։ Այդ բանակցություններից ես կարծում եմ, մենք մինիմալը կարող ենք ստանալ։ Եթե իհարկե մեր իշխանությունները ունենան բալակցային ունակություններ։ Ես խոսքացում եմ այդ ունակությունների վրա, որովհետև տապալեցին բանակցությունները, որի արդյունքում պատերազմ եղավ, պատերազմը տապալեցին եւ վստահ չեմ, որ հետո բանակցությունները լինելու են արդյունավետ։ Մեր ծերուցակիցն է Ֆրանսիայի բժիշկ Լեոնի, փող քաղաքապետ Ժորժ Քեփենկյանը։ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումից հետո խոսվում է այն մասին, որ հաջորդ քայլը պետք է անին Ֆրանսիան։ Որը բետ գեճանացի Արցախի անկախությունը։ Ապրիլի 24-ին իսկապես եղավ մեծ քայլ, երբ Ամերիկան Բայդենի ձայնով ցույց տվեց ոչ միայն հայ ժողովրդին, այլ նաև համաշխարային Արումով իր մոտեցումը, որովհետև սրանով նա Էրդողանի պատասխանը տվեց։ Պուտինի պատասխանը տվեց ոչ միայն Սիթինփին։ Այսինքն ինքը ուզեց ցույց տալ, որ նոր Ամերիկայ է ապարելս գալիս, ինչպես Իրենի ցարաժ Վիլսոնը քայլեր արել։ Մենք գիտենք, որ ԵԱՀԿ-ում իսկ խմբում կան Ամերիկան, Ֆրանսիան ու Ռուսաստանը, եւ հիմա ստացվում է, որ երեքն էլ ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Հետևաբար, աստղերը մի քիչ պետք է փայլեն մեծ համար։ Այսինքն, այս կարևոր քայլը պետք է շարունակություն ունենա եւ հասնի ոչ միայն Արցախի հանրապետության ճանաչում։ Այս գործը պետք է բաց մնա, որովհետեւ Ֆրանսիանները մտնում ընտրության շրջան։ Գիտեք, որ Մակրոնը իր վարկանիշով մի քիչ հետ է։ Սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Ուցին ու Մակրոնը հայտարարում են Լեռնային Ղարաբաղի քննի կարգավորման ուղված նոր նախաձեռնության մասին, որ կոնկրետ նախաձեռնություններով հանդես գալու ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում։ Դուք ինչպես է գնահատում նման պայմանավորվածությունը հերախոսացրույցի ընթացքում։ Գոնե այսօր Մակրոնը մենակ չէ։ Իրենք Բայդենի հետ համազեններ են, որ ի՛նց ցեղասպանության հարցը եւ Ղարաբաղի ու Հայաստանի ապագան նոր լույսով կներկայացնեն։ Այդ առումով կարևոր ժամանակներ են։ Հիմա մնում է դա դարձնել ֆրանսիական պետական որոշում։ Գիտեք, որ Ֆրանսիայի Սենատի նախագահի գլխավորած պատվիրակությունը այսօրերին այցելել է Հայաստան։ Նկատենք, որ խոսելը մի բան է, անելը ալբան, այսինքն աշխատանքները պետք է շարունակվեն։ Հայաստանը այս առումով մեծ շաճի ոկնում, որովհետև կառավարությունը մի քիչ տկարացած է ընդդrunներ Պետք է լինեն։ Կարծում եմ, որ գոնը միջևամար դժվար է առաջarjվել, բայց պետք է պատրաստվենք։ Նոր ճիճը բացվում մեզ համար տե հայաստանի համար թեսպյուրքի հայաստանում ստեղծված իրավիճակը խանգարում է այդ գործընթացներին այո խանգարում է որովհետև իմ կարծիքով զորավոր քայլեր անելու համար պետք է հայաստանի եւ արցախի կառավարությունները ավելի ուշեղ լինեն ցանկացած երկրում երբ կարեւոր ընդդrunներ պետք է տեղի ունենան բոլորը սպասում են այդ ընդդrunների արդյունքներին որտեսնեն թե ո՞պ է գալիս իշխանության օրինակ Երբ Թրամփն ու Բայդենը պայքարի մեջ էին, գոնը 3 ամիս Ամերիկայի ցանը չեր լսում։ Արցախյան պատերազմի ժամանակ եւ դրանից հետո ստորագրված հայտարարության ժամանակ Բայդենի ցանը չլսվեց։ Արցախի անկախության ճանաչման ինչպեսի շանսեր կան Ֆրանսիայում։ Այսօր ավելի մեծ են շանսերը, քան 3 ամիս առաջ։ Ես այդպես եմ զգում, բայց դեռ շատ աշխատանք կանելու։ Բաբական շատ ղեկավարների, падգամավորների, սենատորների մտքում այդ գաղափարը կա։ Նման մարդկանց տիվը բավական աճել է։ Հետևաբար, ավելի մեծ շանս կա այսօր, քան 3 ամիս առաջ։